Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստական Լրիվերթական Թողարկումն է փրկեցի Արևմտյան Հայաստանի զավակները Իգոր Մուրադյա Արևմտյան Հայաստանի հայրը հարցին շուրջ Արցախի արտաքին գործերի նախարարն ընդունել է Եվրոպական խորհրդի խորհրդարանը Գավե Աժողովի նախին երեսփոխ կոնֆերանսի Արցախ բարեկամության շրջանագի անդամ Ռենե Օքեյը Ամերիկա Միացյալ Նահանգների ու Կանզաս Նահանգի նահանգապետ Լորա Քելին այցելեց հայերի դեմ իրականացված ցեղասպանության ուսահամալիր Հիրոսի Սերգավը առաջին ճապոնացին, որը խորապես ուսումնասիրել է հայրութեմ իրագործված ցեղասպանությունը։ ՄԱԹ-ի ռեժիսոր Տիրան Ղարաբեդյանը ուշարձանագետ Սամվել Ղարաբեդյանի որդին։ Հայաստանի 100 հնագիտական ուշարձանները ծրագրի նպատակն է փաստարկել Հայաստանի մշակութային ժառանգությունը և օգտագործել գիտակրթական գործընթացին մեջ։ Միանշանակ է, որ առանց Իգոր Մուրադյանի Արցախյան շարժումը չէր լար այնպես, ինչպեսին որ կար, իսկ շատերը կպնդեն, որ առանց Իգոր Մուրադյանի շարժումը առհասարակ չէր ծավալվի։ Իգոր Մուրադյանը ծնվել է 1987 թվականին, ավարտել է Մոսկվայի Բլենխանովի անվան գյուղատնտեսական ինստիտուտի արդյունաբերական ֆակուլտետը, Իգոր Մուրադյանի նախաձեռնելը Արցախ կոմիտեի ստեղծումը։ 1988 թվականի մայիսին թողել է կոմիտեի կառավարման կորսը։ 1990-1995 թվականներուն Գերագույն խորհրդի երեսփոխան, Գերագույն խորհրդի պաշտպանության ներքին գործերի հարցերի մշտական հանձնաժողովի անդամ, Հետազոտությունների գլխավոր ուղղություն Սևծովյան Կովկասյան Տաճարչյանի անվտանգության պայմաններով ռիսկերի և վտանգների լուծաբանություն էր։ 2012-2015 թվականներին եղել իրադես դե ֆակտո թերթի քաղաքական վերլուծաբան Իգոր Մուրադյան մահացել է 2018 թվականի հունիսի 17-ին Երևան երկաթեւ հիվանդության է։ Արևմտյան Հայաստանի ոչնութական մշակութային ժառանգության մասին խոսելիս չեն կրնաչանաթառնա լավաշին։ Հասնի զորությամբ տարեր շարունակ եղել է հայր ու հավատարիմ ուղեկից հայկական լեռնաշխարհ հաստխեն թերևս Քրիստոսից առաջ 3200-ամյակներուն, պեղումներու ժամանակ հայտնաբերվել են անգամ 4-րդ և 3-րդ հազարամյակներուն թվագրվող ծորենի և կարուսկայական պաշարներ։ Հնագետները կպնդեն, որ հայկական լեռնաշխարհի տարածքի վրա ձերշարժուտվում է մարդիկներն զբաղվել երկրագործությամբ և ընտելացնել հաճար և կարծե ծորեն։ Ասկեպարտ կթարնավորին ժամանակներուն հայրն ասաց հատիկներն աճեցուցային այլ ստանալու, իսկ անոյտև հաց կամ հակական լավաշ տխելու նպատակով։ Հայրը հացահատիկը կպահեին տարբեր տեսակի ամպարներու, շտեմարաներու, գարասներու և հատուկ հացահատիկի աման նախատեսված կետնապոր հորերու մեջ։ Գյուղացիները հացահատիկին փերք հավաքել են ետք չեն շտապեն անմիջապես արարաց տանիլ։ Հին ժամանակներուն առաջին փերքը միշտ կդարվեր եկեղեցի և այնտեղ կորնվեր։ Միայն ատկեի ետ գյուղացին կրնար իր բերքը հավաքել և տանել արարաց աղալ և հետակային հաց տխիլ։ Սակայն բերքը օրնության տանելիս այն պարզապես փնջած չէին տանի, օրնության տանել են առաջ կպատրաստեին խաչփուրներ, ատոնք պատրաստելու համար հասկերում խաչի ավերժության կեր խաչի կամ կենաց ծառի տեսք կուտային։ Կենաց ծառին ինքը կհանձնի սանար պտխաբերության կյանքի սկզբի և հարստության խորհրդանիշ։ Բացի պարզապես հացելալեն լավաշա հայրու կյանքին մեջ կհանդիսանա կրոնազիսական և պաշտամունքային նշանակություն ունեցող մշակութային դաշ։ Նախ եկեք հասկանանք, թե որտեղ է առաջացել հացի լավաշ անվանումը։ Լավաշ հայկական փառը, որն առաջացել է հենց այն պատրաստելու գործընթացին, խմորը կրտնակել են յետքային լավ քաշեր և հացեր են։ Այստեղ է առաջացել լավ քաշած լավ քաշ, իսկ յետքալ արդեն լավաշ անվանումը։ Ըստ ավանդության հաստխելու առողությունը կկադրվեր վաղ առավոտյան, իսկ կրակթորի մեջ կվարվեր թեր արևածագին, իսկ հաստխելու գործընթացին կուղեկցեր փարի լուսյորանքներով ու աղետքներով։ Հին ժամանակներում լավաշը տխրեն տոնեն տոն և մեծ քանակությամբ, այս գործընթացը հաճախ տևել է մեկ անգամ կամ երկու օր։ Եղել են նաև հատուկ երգեր, որոնք կադարվել են լավաշ տխրելու ժամանակ և որոնց միջոցով կովերգվել են լավաշի համը։ Ավանդական կենցաղի մեջ հաստխելը խումբային գործընթաց էր և անձի միայնակ չէր կռնա հաստխել։ Այն կհանդիսանա բացառապես կանաց զաղմունքը և կխուսափեին, որ հաստխելու ընթացքին թորադուն տղամարդ մտնե, քանի որ հատկահամարեին վատ նշան։ Այս խումբային գործի մեջ բոլորի թերը բաշխված էին ամենամարդուների իր գործը, մեկը խմորեն կպատրաստեր, մյուսը կկրտնագեր, մյուսով ամենափորձառուներին կխփեր թոնրի շուրթին, ոչ փորձառուները հիմնականում կփոխանցեին խմորի քունդերը և այդ ընթացքին էլ կսովորեին ավելի փորձառուներ են։ Ամբողջական հոդվածն առկա է մեր կայքին մեջ։ Արցախ Հանրապետության արտաքին գործերի նախարար Սերգեյ Ղազարյանը ընդունել է աշխատանքային ացով Երևան գտնվող Եվրոպայի խորհրդի խորհրդարանը Գավե Աժողովի նախկին երեսփոխան Ֆրանսիա Արցախ բարեկամության շրջանագի անդամ Ռենե Օքեյը։ Արցախի արտաքին գործերի նախարարությունը Նյուզգեն Դեմինգը հայտնել է, որ Արցախի արտաքին գերդեսչության ղեկավարը շնորհակալություն է հայտնել յուր Արցախի հանդեպ մշտական ուշադրությանը Ֆրանսիա Արցախ բարեկամական կապերի շարունակական համապատասխան գործի մեջ ունեցած մեծ ավանդին համար։ Կողմերը քննարկել են Արցախի շուրջ ստեղծված իրավիճակի հաղթահարման հնարավորությունները և հումանիտար փոլիտիկի շարք մահարցեր։
Ամերիկայի միացյալ նահանգներու Կանսաս նահանգի նահանգապետ Լորա Քելիի գլխավորած պատվիրակությունը հունիսին գործունեցել է հայրութեմ իրականացված ցեղասպանության ուսահամալի իր Հայաստանապետության պաշտպանության նախարարի դեղակալ Արման Սարգսյանի ուղեկցությամբ։ Ամերիկյան պատվիրակության կազմի մեջ է նաև Ամերիկայի միացյալ նահանգներու բրիգադային գեներալ Կանսասի ազգային գվարդիայի հրամանատար Մայքլ Վեներդին։ Հյուրերուն թիմավորեց և ուսահամալի ստեղծման պատմությունը ներկայացուց հայրութեմ իրականացված ցեղասպանության թանգարան ինստիտուտի գիտական աշխատանքներու գծով փոխտնօրեն Էդիտա Գզոյանը։ Հանդատած կադրերի ծառնակաբերդի տարածքին անցյալ տարի վերջին փակվի Սումգայիթ, Կիրովաբադ, Բաքու քաղաքներու մեջ փակվի իշխանության կազմակերպած կոտորածներուն զոհ գնացած հայրու հիշատակին տեղադրված երեք խաչքարերու և Արցախյան քահամարտի դարիներուն ուշաբարի դիմաց հատվածին վրա ուղարկավորված 5000 մարտիկներու պատմություններուն, շեշտելով, որ տեղի ունեցած հայրու դեմ իրականացված ցեղասպանության շարունակությունն էր։ Էդիտա Գզոյանը դարձավ նաև Արցախի հիմնահարցի պատմահրավական ասպեկտներու ներկայացուց փակվի ագայական գործողություններն ու քարոշչությունը։ Տիկին Լորա Քելին ծաղկե պսակ դրեց հայրու դեմ իրականացված ցեղասպանության զոհերու հիշատակը հավերժացնող ուշակոթողին, որ մեր երկու երեծագներ դրեցին անմար կրակին քով և մեկ լրության փարգեցին հայրու դեմ իրականացված ցեղասպանության անմեղ զոհերու հիշատակը։ Էդիտա Գզոյան հյուրերն ուղեկցեց ուշաբաթի քով, որոնց հետ նա մասին ամփոփած օտարազգային հասարակական քաղաքական գործիչներու միսիոններու մասունքներու, որոնք իրենց փողոքի ձայնը բարձրացել են թեմ թուրքական կառավարության իրակորցած հայրու դեմ իրականացված ցեղասպանության։ Հենրի Մորգենթաուի հայնպաստ գործնեության մասին պատմելով նա շեշտեց, որ Մորգենթաուի մերձավորել քին ամերիկյան նպաստամադրույց կոմիտեի կատած աշխատանքի շնորհիվ Ամերիկայի հասարակությունը կարճացանութեր Օսմանական մեջ տեղ ունեցող հայրու կոտորածներուն և որ Ամերիկայի միացյալ նահանգներու կողմեն հայրու դեմ իրականացված ցեղասպանության ճանաչումը նաև հարգանքի թուրքեր և այդ մարդկանց հիշատակին։ Հիրոյոսի Սեգավան առաջին ճապոնացին է, որը խորապես ուսումնասիրել է հայրու ցեղասպանության թեման և ներկայացրել սեփական դատությամբ ճապոներենով։ Պրոֆեսոր Հիրոյոսի Սեգավան մասնագիտությամբ իրավագետ է, երկար ժամանականու հետաքրքրության կենտրոն է եղել ցեղասպանության նախապայմանների թեման։ Մոտ 40 տարի առաջ 1980-ական թվականներում միավորված ազգերու կազմակերպության արխիվների մեջ հեղինակ ուսումնասիրելով ցեղասպանության վերաբերյալ նյութերը կգտնի 15 թվականի հայրու դեմ իրականացված ցեղասպանությունը վերնագիրով նյութը, որն ալիմ կհանդիսանա անոր թեմայի հանդեպ առանձնատուկ ուշադրություն և հետագա նվիրումին։ Այս իրողության մասին տեղեկանալ են ի վեր մարդկության հանդեպ պատասխանատվության զգացմով թրթված Սեգավան որոշել, որ ավրեստեն հայրու ապրած ողբերգության մասին անդեղակ ճապոնացիներու աչքերը փածելու պարտականությունը։ Անոր հեղինակած հայրու մոռացված ցեղասպանությունը, դաշտություն եղեռնակործության կախման և բաժի վրա բերյալ քիրքը մեզ տարածում է կտեր ոչ միայն Ճապոնիա, այլև Հայաստան։ Ուսումնասիրելով և ներկայացնելով բազմաթիվ փաստաթուղթեր են տվյալները, Սեգավան հստակապացուցել, որ հայրու դեմ իրականացված ցեղասպանությունը եղել է ծրագրված, մանրագրգից մշակված և իրագործված։ Համաձայն հեղինակի դիտարկման յուրաքանչյուր պետություն պետք է ընդունի միավորված ազգերու կազմակերպության ցեղասպանության հանցագործությունը կանխարգելելու և բաժելու մասին համաձայնագիրն որպես կարևորագույն փաստաթուղթ։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը բարձր կգնահատի ճապոնացի հնդկիտնական Հիրոյոսի Սեգավայի աշխատանքը։ Մենք կողմենք ցանկանակ ընդգծել, որ ճապոնացի ժողովուրդը ժողովուրդներին է ուրի վրա գրեց մարդկության դեմ կատարվող հանցագործությունները, որոնք կխլեն միլիոնավոր անմեղ մարդկանց կյանք, ինչպես դա տեղի ունեցավ երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ, երբ ատոմային զենքեր արվեցավ ճապոնական Հիրոսիմա և Նագասակի քաղաքներու խաղաղբանակիչներու հանդեպ, խլելով շուրջ 250,000 մարդու կյանք։ Հասկանալով ադոր ողբերգությունու հետևանքները, ճապոնացի գիտնականը մեկ անգամ եւս բարձրացնելով ադոր մասի նպատակ ունի կանխարգելել մարդկության թեմ կատարվող հանցագործությունները։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը գիսելով ճապոնացի գիտնական Հիրոյոսի Սեգավայի մարդկության ճակատագրի հանդեպ ունեցած անհանգստությունը, կցանկանա հիշեցնել, որ մեր կառավարությունը եւս անխոչ պայքար կմեղա այդ օրինակ հանցագործությունների թեմ, որոնց վարը օրինակ թուրք-ադրբեջանական տանդեմի կողմերն Արցախի բնիկներու հանդեպ վարվող այսօր քաղաքականություն է։ Մենք կցանկանանք ուսումնասիրություն օգտագործելով մեր հավաքությունը ու զորակցությունը հայտնել Ճապոնիա կառավարության ու ժողովրդին։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը ու հավաքությունը հայտնի Արևմտյան Հայաստանի հայրենի միության հիմնադրի անդամ հանրական ճարտարապետության ուսումնասիրող հիմնադրի նախկին նախագահ Երջանկա Շատակ Սամվել Կարապետյանի որդու Տիրան Կարապետյանի անժամանակ մահվան կապակցությամբ։ Տիրան Կարապետյան տաղանդավոր ռեժիսոր է Արևմտյան Հայաստանի բնիկ հայրի իրավունքներու և հայկական մշակույթի պահպանության նվիրյալ, որի մասին կվկային անոր նկարանած ֆիլմերը, որոնց մի քանի մարժանացել է մրցանակներու։ Տիրան Կարապետյանի ընտանիքը և մերձավորներուն կորով և համբերություն, հանգչիր խաղաղությամբ, սիրելի Տիրան։
Este un apel sănătății tuturor ազգային ակադեմիայի հնագիտության վաստակության ինստիտուտը Հայաստանի ամերիկյան համալսարանի հետ համատեղ իրականացրել է Հայաստան 100 հնագիտական ուշարձանների ծրագիրը։ Armen Press-ը գտեգացնել է, որ ծրագրի նպատակն է փաստակել Հայաստանի մշակութային ժառանգությունը եւ օգտագործի գիտակրթական գործընթացին մեջ։ Ծրագիրը նախատեսված է Հայաստանի 100 հնագիտական վայրերի օթային բադգերներու հավաքագրումը եւ համապարփակ արցանց թեմարան ստեղծելու համար, որը գեներալ տեղանքներ ճշգրիտ գիտական նկարագրություն, ինչպես նաեւ ուշարձանների օթային սանյութերու անիմացիաներ, քարտեզներ, լուսանկարներ։ Այս հնագետի պատնապան պրոֆեսոր Գրիգոր Արաշյանի նախաձեռնած նոր հնագիտական վաստակական նախագծի շարունակությունը ծրագրի շրջանակին կներկայացվին Հայաստանի 100 հնագիտական ուշարձանները որպես պատմական ժառանգության հսկայական հարստություն։ Ընդրվել են քիչ հայտնի ուշարձանները Արևմտյան Հայաստանի Կառավարությունը, որն էթնոսոցիալական հիմնական կորցոնների մեկը գահամարի հոգևոր և մթական մշակույթը, կողողջունը հայ հնագետներու կողմ իրականացված աշխատանքը։ Տեղին գահամարի կնդկեցիլ, որ միայն փնիկ ժողովուրդ են կստեղծի այնպիսի մշակույթ, որը համաուճ կթառնային արյալին, որտեղ հետագայում կձևավորվին ազգը։ Հայաստանի աշխարհակաղակականային եզակի տարածքներին ուրցքից բարերու տարածվել է համամարտկային քաղաքակրթություն, հայկական բարձրավանդակ իր խորքերու մեջ կթաքցնե մեր հայ էթնոսի ծննդյան վկայականը, որ ուղեցույց կլա մյուս ժողովուրդներու համար, ցույց տալով, թե որտեղ կգտնվի փնիկ ժողովրդի հավերժության քաղնիքը։ Այս հասկանալով է, որ բոլոր գերտերությունները կցանկանան յուրաց մասնակցություն ունենալ նման քիթարշավներու կազմակերպան ու անցկացմանը։ Սա հնարավորություն կուտա անոնց հասկանալու սեփական պատմությունը ու գայացման փուլերը հայ ազգային ուղեցույցն է, որով կարող է և պետք է շարժվեն մյուս ժողովուրդներն ու պետությունները։ Լրիվ ավարտին կունգդենք հայ ժողովրդական հնագույն երաժշտություն «Կոտուկես կորեկուն իմ» երգը Շարական անսամբլի կատարմամբ։ Մացեք բարյավ։ Thank you.